Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Նիկոլ Փաշինյանը դիմել է դատարան, համարում է, որ մեր հրապարակման մեջ կա զրպարտություն, բայց իրականում ոչ թե դա զրպարտություն է, այլ հարցադրումներ են հռետորական հիմնականում, իր ոճի մեջ, իր գրառումների տրամաբանության մեջ իրեն ոնց որ ասած արձագանքել է այդ հեղինակը, որի նյութը մենք հրապարակել ենք, ընդ որում դա, եթե հիշում եք, մայիս-հունիս ամիսներին ինքը շարունակ ստատուսներ էր գրում եկեղեցու դեմ, սրբազանների դեմ, վեհափառի դեմ, նույն տիպի հարցադրումներ էր անում, կուսակրոն եք արդյոք դուք, զավակ ունեք թե չունեք, խախտել եք արդյոք եկեղեցու կանոնագիրքը թե չէ, մեր այս հեղինակն էլ փորձել է նույն ոճի մեջ իրեն պատասխանել, որ արդյոք դավաճանում է Նիկոլ Փաշինյանը իր կնոջը, արդյոք ճիշտ են այս այսպիսի տեղեկությունները, ասեկոսեներ, ինքն էլ էր, չէ, ինչ որ ասեկոսեներ հրապարակում իրականում, մենք էլ մեր հեղինակն էլ փաստորեն այդ նույն ոճի մեջ իրեն արձագանքել է։ Բացի այն, որ այդտեղ չկա որևէ պնդում, որևէ տեղեկատվություն հստակ, որի համար ինքը դիմել է դատարան, դա նաև բխել է իր վարքագծից։ Ինքը դրել է քննարկման առարկա սրբազանների, հոգևորականների անձնական կյանքը, ներքին կյանքը, բայց ըստ էության որպես պետության ղեկավար չունենալով այդ իրավունքը, որովհետև եկեղեցին, գիտեք, տարանջատված է պետությունից և պետությունը չի կարող միջամտել կուսակրոնության, եկեղեցու վարքականոնների մեջ։ Իսկ մեր հրապարակման հեղինակը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի միանգամայն իրավասու է, իրավունք ունի նման հարցադրումներ անել իր երկրի վարչապետին, հետաքրքրվել ինչքանով է բարեվարքության կանոնները ինքը պահում, իր անձնական կյանքում ինքը հետևում այդ սկզբունքներին, որը պահանջում է նույնիսկ հոգևորականներից, այսպես ասած։ Ճիշտն ասած, ինձ համար բավականին մեծ անակնկալ էր, որ ինքը դիմեց դատարան, որովհետև ի վերջո գործ ունենք նախկին խմբագրի, նախկին լրագրողի հետ, որը հազարավոր նման հրապարակումներ է արել, շատ ավելի կոնկրետ տեղեկատվություն է հրապարակել, որոնց հիմքերը չի ունեցել, ապացույցները չի ունեցել։ Եթե դուք հիշում եք, ինքը տարիներ շարունակ Ազգային ժողովի ամբիոնից հնչեցնում էր օդից կախված լուրերի համաձայն և լիքը տեղեկություններ էր հրապարակում, որի համար իրեն դատի չէին տալիս ըստ էության, իսկ ինքը փաստորեն պատրաստ է պատերազմ հայտարարել լրատվամիջոցներին և նույնիսկ դիմել դատարան։ Ի դեպ, ասեմ նաև, որ սա առաջի դեպքն է, որ պետության ղեկավարը լրատվամիջոցի դեմ անձամբ դիմում է դատարան։ Մենք նման պրակտիկա չենք ունեցել մինչ այս, որտեվ մեր պետության ղեկավարները համարել են, որ անհավասար պայմաններ են։ Չի կարող պետության ղեկավարը դիմել դատարան և պարտվել զուտ այն առումով, որ մենք գիտենք, թե մեր դատարանները ինչքան կախյալ վիճակում են, ինչքան անազատ վիճակում են։ Հոդվածագրի պահով էր, էլի։ Ինչի պահով։ Փորձել էր հոդվածագրին գտնել, թե Այո, այո։ Կեղծ էր, էլի, սա Այո։ ինչ նպատակ է հետապնդում։ Արժե՞ սրա համար գնալ պետք, փորձել փաստաթղթեր, փորձել ինչ-որ անձնական ինֆորմացիաներ Եվ գտել է արդյոք։ Այո։ Ես մի թեթև հումոր էի արել, որ ըստ երևույթին փորձում է պարզել, որպեսզի այդ դիմակավորված ԱԱՑ-ականներին հիմա էլ ուղարկի այդ հոդվածի հեղինակի տուն, բայց այստեղ նախ կարիք չկա, որովհետև պատասխանողը մեծ հաշվով Հրապարակն է և Հրապարակի խմբագիրն է, և երկրորդն էլ ինքը շատ լավ գիտի, որ բազմաթիվ հոդվածներ հրապարակվում են կեղծանուններով և դա օրենքի մեջ տեղավորվում է, մարդու իրավունքն է չհրապարակել իր անունը և մենք էլ պարտավոր ենք հարգել այդ իրավունքը չհրապարակելու, չբացահայտելու, թե ով է իրական հեղինակը, և կարծում եմ, այդքան էական էլ չի, որովհետև եթե կարդացել եք, ծանոթացել եք այդ հոդվածին, նման հոդվածներ հազարավոր հրապարակվում են մեր մամուլում, շատ ավելի սուր հարցադրումներով հոդվածներ են հրապարակվում և այդտեղ մի առանձնապես մի արտառոց բան էլ չկար, որի համար կարելի էր այդպես վրդովել, զայրանալ։ Բայց քանի որ մենք ունենք մի հատ անկանխատեսելի և անհավասարակշիռ ղեկավար պետության, չես կարող իմանալ, թե ինքը ինչից կարող է վրդովել և ինչի համար կարող է դատարան դիմել կամ նույն դիմակավորված անձանց ուղարկել տվյալ մարդու բնակարան։ Բացի ձեր նշած դիտարկումներից մի այլ հարց էլ կա։ Դուք ժամանակին Նիկոլ Փաշինյանին ապաստան եք տվել, ժամանակին բավականին հոգատար վերաբերմունք եք ցուցաբերել թե Նիկոլ Փաշինյանի, թե Աննա Հակոբյանի նկատմամբ։ Գուցե հենց սրա համար է փորձում վրեժ լուծել կամ հենց սրա համար է։ Ես ճիշտն ասած մի քիչ չեմ սիրում այդ թեմային անդրադառնալ, որովհետև դա ոնց որ ասած նախկին կյանքում է եղել, իսկ գիտեք, որ ինքը մինչև 2018 թվականը իր կյանքը, իր հիշողությունը կարծես թե ջնջել է, չի հիշում ոչ իր նախկին ընկերներին, ոչ իր նախկին շփումները։ Նորմալ է, ես դրա մեջ ոչ մի բան չեմ տեսնում։ Ուղղակի հիմա ինքը ինչ է անում, ինքը հերքում է պահանջում եւ 1 միլիոն դրամի բարոյական վնասի փոխհատուցում է պահանջում, բայց այնքան բարոյական աջակցություն, ինչքան հրապարակը իրեն ցույց է տվել մինչև իր իշխանության գալը, թեկուզ այդ 10 տարում, 2008-ին ստեղծվել է մեր թերթը, մենք մինչև 2018 թվականը հիմնավորապես ամեն իր քայլը, ամեն ինչը լուսաբանել ենք եւ ես դա համարում եմ, որ լուրջ բարոյական աջակցություն է եղել, որի շնորհիվ էլ նաև որի շնորհիվ ինքը եկել է իշխանության։ Եթե այդ բարոյական աջակցությունը հիմա վերածեինք միլիոնների, հավատացեք, որ 1 միլիոն դրամ չէր լինի, այլ բազմաթիվ միլիոնների մասին կարող էինք խոսել։ Եվ հետո գիտեք, նաև ես մի տեսակ երևի չարժի նույնիսկ զարմանալ, որովհետև այնքան միլիոնների, միլիարդների վնաս, ինչքան իր գործունեությունը, իր իշխանությունը վնաս է տվել մեր պետությանը, այս 1 միլիոն դրամը մի չնչին բան է, գումար է, էլի, այդպես մի մեծ բան չէ, դրա մասին չի խոսքը։